Online ացում, մեր ողջ տեսականի օֆսրահը ձեր տանը։ Տեղյուղի հատվածում 3 սահմանը հատած ադրբեջանցի զինծառայող Ռուսլան Փենախովը ձերբակալվել է։ Քնչական կոմիտեն վարույթ է հարուցել Փենախովի կողմից փետրվարի 28-ին դիվերսիայի փորձի, սպանության փորձ կատարելու, ապօրինի զենք կրելու, Հայաստանի պետական սահմանն ապօրինի հատելու դեպքերի արդիվ։ Բաքուն երեկ հայտնել էր, որ ադրբեջանական բանակի զինծառայողը մոլորվել է Լաչինի շրջանում անբարենպաստ եղանակի պատճառով։ Հայաստան համահայկական հիմնադրամի նախկին գործադիր տնօրեն Արա Վարդանյանը կանչվել է դատախազության ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչություն։ Նրան պատկանող գույքի առանջությամբ իրականացվել է ուսումնասիրություն, կազմվել ամփոփագիր։ Վարդանյանը մեղադրյալ է մեկ այլ գործով եւս նա մեղադրվում է հապշտակության եւ հիմնադրամի ավանդները խաղադրույքներ կատարելու մեջ։ Ներքին գործերի նախարարությունից հայտնում են, թե պատգամավոր Գագիկ Մելքոնյանի տան մոտ ռումբ չի հայտնաբերվել։ Ինքնաշեն պայթուցիկ սարքի նման ող առարկա հայտնաբերվել է նույն թաղամասում մեկ այլ տան տարածքում։ Ավելի վաղ պատգամավոր Մելքոնյանը խորհրդանում մեկնաբանել էր իր տան մոտ տեղի ունեցած պայթյունի մասին լուրերը, նշելով, թե իր տան մոտ չի եղել, այլ հարևանի բակում։ Առավոտի տեղեկություններով 5 տարեկան տղայի եւ 2 տարեկան այլ երկու երեխաների նկատմամբ գումարի դիմաց սեռական ոտնձգություն կատարելու մեջ մեղադրվող անձը հաղորդում է ներկայացրել ոստիկանություն, ոստիկանների կողմից ոստիկանության շենքում խոշտանգվելու դեպքով։ Աբովյանի մի քանի բնակիչ իր 3 երեխաների նկատմամբ նախ ինքն էր սեռական ոտնձգություն կատարել, հետո գումարի դիմաց հանձնել ընկերոջը, վերջինս նույնպես սեռական ոտնձգություն էր իրականացրել երեխաների նկատմամբ, երկուսին էլ ձերբակալել էին։ Վանաձոր քրեա կատարողական հիմնարկում հացադուլ է հայտարել 53 դատապարտյալ որպես հացադուլի պատճառ ներկայացնելով պահման պայմանները։ Ըստ քրեա կատարողական ծառայության դատապարտյալների պահանջներն ապօրինի են, պահանջում են բաց պահել սննդի փոխանցման դռնակը, ապահովել խցից խուց միմյանց իրեր փոխանցելը, քրեա կատարողական հիմնարկների ներքին կանոնակարգով արգելված քաղաքացիական հագուստ կրելը։ Արատի մարզի Այգեստան գյուղում 60-ամյա որդին 91-ամյա հորից գումար է պահանջել ու մերժում ստացել, ըստ արմլուրի սկսվել է վիճաբանություն, ինչի ժամանակ որդին ձեռքերով, ձեռնափայտով ծեծել է հորն ու հափշտակել 59,000 դրամ, վերջինիս իրավապանները գտել են, նա ձերբակալված է։ Փետրվարի 28-ին ժամը 19-ի սահմաններում տեղեկություններ են ստացվել, որ Թավրիզյան փողոցի տներից մեկում եղբայրների միջև վիճաբանություն է տեղի ունեցել, որի ժամանակ փոխադարձ հարվածներ են հասցրել միմյանց, այդ թվում օգտագործելով դանակ։ Պարզվել է, որ նշված փողոցի տներից մեկում վիճաբանություն է տեղի ունեցել նույն տան բնակիչներ 56-ամյա Ստեփանի և 58-ամյա Արմենի միջև, եղբայրներին տեղափոխել են հիվանդանոց, դեպքի փաստով Արաբկիրի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Փետրվարի 24-ին վիճաբանություն ծեծկրտուք է տեղի ունեցել Երևանում։ Երեկոյան Մաշտոցի բաժին են դիմել հնդկաստանի քաղաքացիներ 22-ամյա Ասլամ Ռաբիկին, 22-ամյա Վասի Դուրեջայրը, 18-ամյա Կամշվարա Պրապկարան, 20-ամյա Կևին Անտոնին, 19-ամյա Չանդրու Սիվակամարը, 21-ամյա Սայեդ Իմրան, 21-ամյա Սանջեյ Սինուվասենը և 21-ամյա Դիսան Աբրահամը, հայտնել, որ Հալաբյան փողոցում հնդկաստանի երկու քաղաքացիներ վիճել են իրենց հետ հարվածներ հասցրել, 23-ամյա Մոնիշ Գիրիջա Չատահինին և Կիրուպա Կալյանինին որոնում են։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները ԱՊՕ-ի թմրաշրջանառության վերաբերյալ տվյալներն օպերատիվորեն իրացնելով Թայիրով գյուղի մայրաքաղաքային փողոցում հայտնաբերել, ձերբակալել և բաժին են տարել Երևանի բնակիչ 34-ամյա մի երիտասարդի։ Խոզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է մեթամֆետամինով փաթեթ, տղամարդը հայտնել է, որ թմրամիջոցը ձեռք է բերել Telegram-ի միջոցով։ Հաջորդ դեպքում վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Փարակար գյուղի մի բնակիչ տանը և կից օժանդակ շինություններում ԱՊՕ-ի մշակում, աճեցնում, փաում և օգտագործում է թմրամիջոց։ Ստուգողական գործողությունների ընթացքում 27-ամյա երիտասարդը իրավապահներին հայտնել է, որ մարիխուանա ունի և պատրաստ է այն ներկայացնել։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում տանձնության ընթացքում երիտասարդը 12 գրամ մարիխուանայով փաթեթ է ներկայացրել։ Արաքս յուղի 39-ամյա բնակչի կողմից ծանը հողամասում և կից օժանդակ շինություններում ԱՊՕ-ի թմրանյութ պայելու վերաբերյալ տեղեկություն էին ստացել բաժնի համայնքային ոստիկանները։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում տանձնության ընթացքում տղամարդն իրավապահներին ներկայացրել է մարիխուանայով 3 փաթեթ։ Հաջորդ բացահայտումը կրկին Արաքս գյուղում էր, համայնքային ոստիկանները տեղեկություններ էին ստացել, որ 33-ամյա մի բնակիչ տանը հողամասում և կից օժանդակ շինություններում ԱՊՕ-ի պահում է մարիխուանա։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում տանձնության ընթացքում տղամարդն իրավապահներին ներկայացրել է մարիխուանայով փաթեթ։ Բոլոր դեպքերով էլ կազմված փաստաթղթերն ուղարկվել են վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները նախաքննության պարզվում են։
Փետրվարի 18-ին Պարեկները ԱՊՕ-ի թմրանյութ պայելու եւ օգտագործելու կասկածանքով Երևանի Նելսոն Ստեփանյան փողոցում ձերբակալել եւ Նորնորքի բաժին են տեղափոխել 36-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է սպիտակ վիրեղանման սանգված։ Նույն օրը թմրամիջոց ԱՊՕ-ի պահելու, օգտագործելու եւ վիրացնելու կասկածանքով Երևանի Պարեկները ձերբակալել եւ ոստիկանության Դավիթ Հաշենի բաժանմունք են տեղափոխել 29-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է 10 փաթեթ վիրեղանման զանգվածով, ընդհանուր 3 գրամ քաշով եւ կպչուն ժապավենի 4 փաթեթ դեղնականաչավուն զանգվածով։ Երիտասարդը հայտնել է, որ հայտնաբերվածը ձեռք է բերել Telegram-ից։ Փետրվարի 23-ին մայրաքաղաքի Պարեկները թմրամիջոց ձեռք բերելու, պահելու եւ օգտագործելու կասկածանքով ձերբակալել եւ ոստիկանության քանակեր Զեյթունի բաժին են տեղափոխել 29-ամյա մի երիտասարդի։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է տեղնականաչավուն զանգվածով կաթուցիչ։ Ըստ ձերբակալվածի հայտնաբերվածը շոկո տեսակի թմրամիջոց է։ Փետրվարի 25-ին Երևանի Պարեկները ձերբակալել եւ բաժին են տեղափոխել 29-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է մոխրացած հետքերով կաթուցիչ եւ պոլիէթիլենային 15 փաթեթ տեղնականաչավուն զանգվածով, ընդհանուր 15 գրամից ավելի քաշով։ Նա հայտնել է, որ հայտնաբերվածը մարիխուանա է, որ անձնական օգտագործման համար ձեռք է բերել Telegram-ի միջոցով։ Բոլոր դեպքերով կազմված փաստաթղթերն ուղարկվել են քնչական բաժիններ, հանգամանքները պարզվում են։ Փետրվարի 23-ին Ներքին գործերի նախարարության ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն Արմենիա բժշկական կենտրոնից հաղորդում էր ստացվել, որ Խասախ գյուղից ծայրահեղ ծանր վիճակում բուժօգնության է տեղափոխվել 52-ամյա Վաղինա Կասատրյանը, նա հիվանդանոցում մահացել էր։ Իրացնելով ոստիկանության Նայիրիի բաժնում ստացված օպերատիվ տեղեկությունները, քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Կոտայքի մարզային վարչության, Նայիրիի, Հրազդանի, Կոտայքի եւ Չարենցավանի բաժինների ծառայողները համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզել են, որ փետրվարի 23-ին ժամը 16:15-ի սահմաններում Խասախ գյուղի Վազգեն Սարգսյան փողոցի բնակիչ 35 եւ 32 տարեկան երկու երիտասարդ, իրենց 63-ամյա հոր հետ գտնվելով ալկոհոլի ազդեցության տակ, շենքի բակում դիտավորությամբ քարերով հարվածել եւ վնասել են 33-ամյա Հարևանի Mazda Magnishi մեքենան, ինչից հետո եղբայրները գնացել են գյուղի փոստատան մոտ, որտեղ հանդիպելով 52-ամյա համագյուղացուն, կանգնեցրել են նրա վարած համերը եւ սկսել են վիճաբանել հետը։ Այդ ընթացքում էլ եղբայրներից 35 տարեկանը դանակով հարվածներ է հասցրել 52-ամյա տղամարդու կրծքավանդակին եւ որովայնին, պատճառելով մարմնական վնասվածքներ։ Այնուհետեւ եղբայրները նստել են նրա համերը եւ սկսել անկանոն երթևեկել գյուղի փողոցներով, դիտավորյալ վնասելով կայանված Mercedes VAZ-21061, VAZ-2121 Magnishi մեքենաները։ Ոստիկանության Նայիրիի բաժնի կողմից փետրվարի 26-ին Խասախ գյուղի վերահիշյալ 3 բնակիչների նկատմամբ հայտարարվել է հետախուզում, խափանման միջոցը՝ կալանք։ Իրացնելով ազգային անվտանգության ծառայության Նայիրիի բաժանմունքի եւ ոստիկանության Նայիրիի բաժնի ծառայողների ստացած օպերատիվ տեղեկությունները, քրեական ոստիկանության գլխավոր վարչության Կոտայքի մարզային վարչության, Նայիրիի, Կոտայքի, Հրազդանի, Չարենցավանի բաժինների եւ ազգային անվտանգության ծառայության Նայիրիի բաժանմունքի ծառայողների համատեղ ձեռնարկած միջոցառումների շնորհիվ փետրվարի 26-ին ժամը 16:30 Երևան քաղաքի Նալբանդյան փողոցում հայտնաբերվել եւ Նայիրիի քնչական բաժինն են ներկայացվել Խասախ գյուղի բնակիչ 32-ամյա, 35-ամյա եւ 63-ամյա տղամարդիկ։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում դատարանի որոշմամբ Խասախ գյուղի Խաչանովի փողոցի տներից մեկում կատարված խուզարկությամբ հայտնաբերվել է ծխախոտի տոփ 100 գրամ յուրահատուկով դեղնականաչավուն կանեփանման զանգվածով։ Քրեական վարույթը շարունակվում է։ Փետրվարի 21-ին ազգային անվտանգության ծառայության Երևանի քաղաքային վարչությունում տեղեկություններ ստացվել, որ Արմավիդի մարզի Արաքսկյուղի 24-ամյա մի բնակիչ խմբի կազմում զբաղվում է Իրանի Իսլամական Հանրապետությունից Մաքսանենք ճանապարով Հայաստան ներգրված թմրամիջոցների ԱՊՕ-ի շրջանառությամբ։ Ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ, ստացվեց հավաստի տեղեկություն, երիտասարդը Արենի բնակավայրի ճանապարհին է եւ թմրամիջոց է տեղափոխում Երևան։ Ազգային անվտանգության ծառայության Երևանի քաղաքային եւ Վայոցձորի մարզային վարչությունների, Ներքին գործերի նախարարության ոստիկանության Վայոց ձորի մարզային վարչության ու Եղեգնաձորի բաժնի քրեական հետախույզների եւ մարզի Պարեկների համագործակցությամբ Երևան-Մեղրի միջպետական ճանապարհի Արենի բնակավայրի վարչական տարածքում Արմավիդի մարզի Արաքսկյուղի 24 եւ 28, նաեւ Արարատի մարզի Նորամարգ գյուղի 17 տարեկան 3 բնակիչները հայտնաբերվեցին, հիմնավոր կասկածի առկայության հիմքով ձերբակալվեցին եւ տեղափոխվեցին ոստիկանության Եղեգնաձորի բաժին, իսկ 28-ամյա երիտասարդի օփելը տեղափոխվեց բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Անձնական խուզարկությամբ 24-ամյա երիտասարդի մոտ հայտնաբերվեց էլեկտրահարող սարք։ Պարզվեց, որ օփելի շարժիչից ածկոցի տակ փաթեթ կա, որի մեջ թմրամիջոց է, որը պատկանում է 24-ամյա երիտասարդին։ Վայոց ձորի մարզային քնչական վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում կատարվել է մեքենայի խուզարկություն։ Շարժիչից ածկոցի տակ հայտնաբերվել է 500 գրամ սպիտակ բյուրեղանման զանգված, որը փորձակնությամբ պարզվել է մեթամֆետամին տեսակի թմրամիջոց է։ Հայտնաբերվել են նաև դանակ կաթուցիչ մոխրացած հետքերով եւ մետաղյալ լար կտրելու համար նախատեսված գործիք։ Նախաձեռնված քրեական վարույթը շարունակվում է։
Ոստիկանության Լոռու մարզային վարչությունում ստացվել էին օպերատիվ տեղեկություններ, որ Վանաձորի Սովխոս կոչվող թաղամասի մի բնակիչ ձեռք բերած թմրանյութը մտադիր է փոխանցել Վանաձոր քրեակատարողական հիմնարկում պատիժը կրող ընկերոջը։ Տեղեկությունը ստուգվեց, հաստատվեց, պարզվեց նաև, որ թմրանյութով տորթը թխելու է նույն թաղամասի մի բնակչուհի։ Կոնկրետ գործողությունները իրականացվեցին ոստիկանության Տարոնի բաժնի ծառայողների հետ։ Փետրվարի 23-ին ժամը 11:40-ին Վանաձորի Տիգրան Մեծի Պողոտայի տարբեր հատվածներում եվրոպեների տարբերությամբ հայտնաբերվեցին թմրամիջոց իրացնելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվեցին և Տարոնի բաժին տեղափոխվեցին 38, 24, 17 և 22 տարեկան տղամարդիկ։ Քիչ ավելի ուշ հայտնաբերվեց նաև տորթը թխած 32-ամյա կինը։ Նա հայտնեց, որ նախորդ օրը 38-ամյա տղամարդը նախնական համաձայնությամբ իրեն տվել է ապակյա շշով լուծույթ, որն օգտագործել է տորթը պատրաստելիս և երեկոյան ժամը 7-ին արդեն պատրաստի տորթը փոխանցել է նրան։ Ձերբակալությունների ընթացքում տորթը 17-ամյա պատանու ձեռքի սվրաթղթեց փաթեթում։ Ըստ հավաստի տեղեկությունների փետրվարի 23-ին քրեակատարողական հիմնարկից տղամարդը զանգել էր պատանուն և հայտնել, որ իրեն փոխանցի տորթը, իսկ տորթը ըստ պատանու նրան տվել էր մի տղամարդ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Լոռու մարզային քնչական վարչություն, նշանակվել է փորձաքննություն։ Ձերբակալվածների մասնակցության ձևն ու չափը, նաև դեպքի այլ հանգամանքներ նախաքննության պարզվում են։ Փետրվարի 8-ին ոստիկանության Մեծամորի բաժնում հաղորդում էր տվել Արևիկ գյուղի մի բնակիչ։ Փետրվարի 6-ից 8-ն ընկած ժամանակահատվածում Մրգաշատ գյուղի իրեն պատկանող տնից գողացել էին հեռուստացույց, համակարգիչ, ձմեռային բաճկոններ և գործիքներ։ Նման մի գողություն էլ կատարվել էր հունվարի 30-ին։ Մեկ այլ մրգաշացի հաղորդում էր տվել, որ Ռուսաստանում ժամանակավոր բնակվող իր եղբոր տնից գողացել են հեռուստացույց և բարձրախոսներ։ Վարկածը, որ այս երկուսն էլ նույն անձանց գործն է, հաստատվեց բացահայտումից հետո։ Մեծամորի ոստիկանները ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ նախ պարզեցին, որ գողությունները կատարել են Մրգաշացի 20 և 22 տարեկան երկու երիտասարդներ։ Փետրվարի 8-ի ուշ երեկոյան երիտասարդները Մրգաշատում հայտնաբերվեցին, ձերբակալվեցին և տեղափոխվեցին Մեծամորի բաժին, որտեղ խոստովանեցին արարքը։ Նրանք նաև հայտնեցին գողոնի թաքստոցի տեղը։ Անձնական խուզարկությամբ 22-ամյա երիտասարդի մոտ հայտնաբերվեց դանակ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվեցին Արմավիրի մարզային քնչական վարչություն։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվեցին նոր հանգամանքներ։ Մասնավորապես փետրվարի 9-ին ձերբակալվեց և բաժին տեղափոխվեց գողությունների ևս մեկ մասնակից՝ Մրգաշատ գյուղի բնակիչ 19-ամյա երիտասարդ, որի օպելով էլ գողոնները տեղափոխել էին։ Փետրվարի 14-ին ձերբակալվեց նաև մեկ այլ Մրգաշատցի 24-ամյա երիտասարդ, որը նույնպես մասնակցից էր հանցագործություններին։ Դատարանի որոշմամբ խուզարկություն կատարվեց 22-ամյա Մրգաշատցու տանը։ Հայտնաբերվեցին գողացված հեռուստացույցներ, բարձրախոսներ և այլ ապրանքներ։ Նախաքննությունը շարունակվում է։ Ոստիկանության Տավուշի բաժնում փետրվարի 24-ին հաղորդում տված Երևանի մի բնակիչ հայտնել էր, որ փետրվարի սկզբից փետրվարի 23-ի ժամը 19:30-ն ընկած ժամանակահատվածում օգտվելով Մովսես բնակավայրի իրեն պատկանող տանը մարդ չլինելու հանգամանքից թաքստոցից վերցրել են տան և նկուղների բանալիները և նկուղից գողացել էին ապակյա տարբեր տարողությամբ տարաներով շուրջ 230 լիտր օղի, բենզինով աշխատող սղոց, 25 մսի պահածո խոհանոցային դանակների հավաքածու, տեսաձայնագրման DVR համակարգ, տան բակից տեսանկարանող սարք, նաև խառնել էին տան իրերն ու գողացել մաս կտրելու էլեկտրական սարք, պատճառելով ընդհանուր 800 000 դրամի գույքային վնաս։ Գողության հատկանիշներով քրեական վարույթ է նախաձեռնվել։ Ոստիկանության Տավուշի բաժնի և Տավուշի մարզային վարչության ծառայողների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ գողությունը կատարել են Մովսես բնակավայրի բնակիչ 22 և 34 տարեկան երկու երիտասարդ։ 22-ամյա երիտասարդը ձերբակալվել տեղափոխվել է բաժին, որտեղ խոստովանել է կատարածը։ 34-ամյա երիտասարդը ներկայացվել է Բերդի քնչական բաժին։ Նրա մատնանշած վայրում հայտնաբերվել է գողոնի մաս հանդիսացող օղու ջարդված ապակյա տարը։ Երիտասարդները տեղափոխվել են Տավուշի բաժնի ձերբակալվածների պահման վայր։ Կազմված փաստաթղթերը ներկայացվել են Բերդի քնչական բաժին։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 113 դեպք։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի բացահայտել են թմրամիջոցի հայտնաբերման 19, քարտախության և տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկված կամ այդ իրավունքը կասեցված կամ այդ իրավունքը չունեցող անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու 12, մարմնական վնասվածք պատճառելու 8, թմրամիջոցների, հոգեմետ նյութերի, դրանց պատրաստուկների, դրանց համարժեք նյութերի կամ դրանց պրեկուրսորների մակսանենգության 7, հոգեկան ներգործության և
անձնական ունեցվածքի գողության 6-ական, ֆիզիկական ներգործության եւ սառազենքի հայտնաբերման 4-ական, պարտադիր զինվորական կամ այլընտրանքային ծառայությունից կամ զորահավաքային զորակոչից խուսափելու 3, համակարգչային հափշտակության, գույքը ոչնչացնելու կամ վնասելու ուժային կենթանիների ապօրինի որսի 2-ական, բնակարանային գողության, վնասված գույքը հափշտակելու, շորթման, այլ հանցագործությունների 1-ական դեպք։ Անցած 1 օրում արձանագրվել է 17 պատահար, 25 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ.